Ողջույն։ Ողջույն։ Ձյան տոնը վերացավ։ Ժամանակավոր։ Չէ, այն կողմերը կա ձուն, բայց ծառերի վրայից տոնը վերացավ լրիվ։ Մայթերը չոր են համարյա, բայց մյուս շաբաթ էլի ձուն ա սպասվում։ Չգիտենք ինչ ձևի ձուն կլինի, կնստի, թե կհալի, բայց Էկրանի տեսքն էլ այն չի, ինչ որ գորշ։ Հա։ Դե ձմռան գույները միշտ տենց են էլ ելնում, երբ որ ձուն չկա այդ ձևի։ Մի խոսքով փետրվարի 4-ն ա, պլյուս 2-ը։ Էլի ուշ ենք դուրս եկել, 5 անց, ասենք 10։ Այսօր գնում ենք Կոմիտաս, հայեր ջան։ Հիմա առջևում հələ որ Գայի պողոտան ա։ Շատ կարևոր կետում ենք։ Դեպի ձախ կենտրոն, մեջտեղի ճանապարհը տանում ա։ Ո՞ւր ա տանում։ Մասիվ։ Իսկ մենք գնում ենք դեպի Ռուբինյանց։ Աջ։ Աջ, այսինքն առայժմ դեպի Զեյթուն։ Ասես որ գույնավոր սարքում են։ Ի՞նչն ա այստեղ գեղեցիկ որ։ Ինչ Անհասկանալի ինչ որ բաներ, գույներ։ Դե ուրիշ շենքերի հետ չես շփոթի։ Ասենք փոքր երեխան գնում ա դասի, հետո տուն ա վերադառնում, այս գույներով իրա տունը գտնում ա։ Ահա։ Այս շենքի մասին էր խոսքը։ Ձախ կողմի վրա։ Կանաչը սետկա ա, չէ՞։ Կանաչը սետկա ա։ Մնում ա հələ կանաչ էլ ներկեին։ Գիքորի ասաց, հիշում եք, բալը թանկը։ Վայ, վայ, վայ։ Հիմա մեր մոտ էս ինչ ա ստեղ կատարվել։ Կապել են իրար։ Վայ, վայ, հələ ինչ խցանում է։ Էս հետևից ո՞վ ա խոսում։ Ընդ ինչ որ ասում ա, գնացեք, մի խանգարեք, թողեք գործ անենք։ Այ, նայեք, տուֆով երեսապատած սովետական բարձրահարկը ոնց ա։ Էլի մի տեսք ապահովում ա, էլի, չէ՞, տարբերվող։ Այ, իհարկե։ Դե բալը թանկ ա։ Ինչ անենք։ Եթե այնտեղ են Տերանի վրա կինոստուդիայի մոտ շենք էին սարքել առանց լիֆտի, որ էժան նստի, էլ ինչ ես ուզում, շարքային շենքերից։ Դե գիտես ինչ, հիմա սարքում են սեփականատերերը, իսկ այն ժամանակ պետությունն էր սարքում, կառուցում։ Դրա համար էլ Հա, պետությունը։ պետական փողը աբսուրդ չէր։ Էդ էլ ես ճիշտ ասում։ Դրա համար էլ քանդվեց էլի, որտեղ պետական փողը ոչ մեկը չէր ափսոսում։ Ռուբինյանցը շարունակվում ա, հեսա Լուլույանց թաղերը կլինեն։ Թաղերը արդեն կան, շենքը չկա դեռ։ Այ, հիմա երևաց։ Տեսար, սվետոֆորը ասեց, հələ մի րոպե, մի րոպե կանգնեք, ուր եք գնում։ Մի հատ նայեք այն կողմ, Կարգին Լուլուի ողջունեք։ ուրախ աչքերը հիշեք, Լուլուի ծիծաղը հիշեք, ուր եք վռազում, պաժառ, հա։ Լուլու ջան, էդ սաղ սվետոֆորը ասեց, ես չեմ ասել։ Ողջույն։ Մտքերը ձեր համընկել ա, քո ու սվետոֆորի։ Բա ոնց։ Այսքան Ողջույն, Լուլու ջան։ Այսքան ժամանակ փողոցներով գնում ենք, արդեն բարեկամացել ենք սվետոֆորների հետ։ Ինչ Ինչքան տներ են ստեղ սարքել, չէ՞, այս կողմերը։ Հա։ Հոլա սարքում ու սարքում են։ Էն որ Մյասնիկյանով իջնում ենք, դու դե դու չես տեսնում աջ կողմը։ Այդ ամբողջ սարը շենքեր է։ Հա։ Դե էն հրդեհի Լրիվ ժամանակ դատարկ էր էն որ, դատարկ։ Էն որ հրդեհ եղավ է Մյասնիկյանի վրա, էն տղան տունը։ Հա, հա։ Մերոնք էլ փողեր հավաքեցին։ Մի հիշացրու էլ է այդ տղան։ Ես այդ ժամանակ մտա Մեսչյանի մոտ, ասեցի, այսպես դեպք է, էլ նախատեսված չի, ինչ-որ գումար բան։ Մեսչյանը ասեց, այդ տունը, ասեց, այդ ոսկի տեղը, Արմեն, սկի մի մտածի։ Ես հիմա մտածում եմ, Այսինքն որ մենակ իրենք դիտավորյալ հողը վառեցին այդ։ Նույնիսկ հողը այդտեղ առանց տանել շատ բարձր գին ունի, էլի։ Լավ, ինչևիցե, ստեղ էլ են կառուցում։ Այս ամբողջ փողոցը կա, բարձրահարկ էլի սարքեցին։ Այո։ Մերոնցից Նարա Խաչատրյանը, Նարա ջան, շատ շնորհակալ եմ կոմենտի համար, այդ ինֆորմացիոն կոմենտների համար, խելքս իմը չի։ Այդ ինչ էր կոչվում այդ։ Ոյ, չգիտեմ, ես էլ չեմ նայել այդ Բուրգերը։ Տակո էր, տակո էր, ինչ որ մի բան էր։ Տակո, տակո։ Հա։ Տակո։ Չգիտեմ։ Նարան մեր աչքերը բացեց, հələ մերոնցից մեկն էլ Եվրոպայից ինձ մեսենջերով գրեց, որ ասեց այդ Ֆրանսիայի հետ вообще կապ չունի այդ բլյուդը, այդ բուտերբրոդը, այդ չգիտեմ Դե ինչը։ Նարան էլ էր այդպես գրել, էլի, որ ամբողջ Նարան Ամերիկայում գրել էր մեկ է ամբողջ Ամերիկան, ես մտածեցի հիմա կարող է Դե American Մեքսիկական, taco-ը։ հա, Մեքսիկան всё-таки Ամերիկայի կողքն է։ Հա։ Մի խոսքով, էդ էլ իմացանք մերոնց շնորհիվ։ Թե չէ, անգրագետ, անգրագետ ման էին գալու անհայտ։ Սրան Դե նրան լսելով, Անգրագետ ով չէ, ինչ ուղղակի ասում է, այնց բաներ հավատում են ենք։ բացում, որը օտար է մեզ համար։ Ու մենք որտեղից էդ իմանանք։ Վայ, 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 այստեղ տեղ կար կանգնելու անհայտ։ Էստեղ։ Հա։ Արի մի րոպե մի հատ այդ եկեղեցի մի հատ նայենք էլի, մենակ տոներին ենք էլ։ Կոմիտաս պողոտա, այն շենքը եղել ենք այնտեղ, հիշում ես, չէ՞։ Էս։ Հա, բակով, բանով սա Հիշում եմ, իհարկե։ ուսումնասիրել ենք։ Անայց, ստեղ բաղնիքներ։ Էնդեղ, այն ներքևը։ Ներքևներ։ Հա։ Բա այս շենքը ինչ էր։ Չեմ հիշում, այստեղ ինչ էր։ Դե երեխա էի փոքր, այդքան բան։ Չէ, ես կարող է ֆրեզեր լիներ։ Դու մտածում ես միշտ կար, հա, այստեղ գործարան։ Հա, չեմ հիշում, չէ։ Այ մարդ, գործարանների անուններն էլ եմ մոռացել։ Ձերժինսկին որտեղ էր, Ֆրեզերնին որտեղ էր։ Որտեղը մի բան մնացած լիներ, մարդ կհիշեր, էլի։ Երևանում փաստորեն այդ մակարդակի գործարան չկա, պատկերացնում ես, այս րոպեին։ Ինչ մակարդակի։ Դե ասենք Ֆրեզերնի նման, Ձերժինսկիի նման, էլի։ Հաստոցաշինական։ Դե քիրա որ սա։ Արի մի հատ ստեղից տարածքները նայենք։ Հետաքրքիր է, էլի։ Չէ, ստեղից այն կողքի շենքերը չի երևում։ Կգնանք այն կողմն էլ կգնանք։ Մի մտածի։ Ստեղ փողոց են բացել։ Փաստորեն այս փողոցը չկար։ Էս։ Այո։ Էս ներքևին է։ Այո։ Ոնց չկար, Անահիտ։ Արմեն, այն ժամանակ, երբ որ մենք այստեղ ապրում ենք, չկար։ Հա։ Այն ժամանակ այնքան քիչ մեքենա էր, որ սենց փողոց պետք չէր ոչ մեկին։ Որ ջղայնանամ, փողոցի անունն էլ կհիշեմ, այս փողոցի։ Էս։ Հա։ Հələ այդքան ջղայն չեմ։ Դե հələ ջղայնաց։ Այնտեղ լամբադան է։ Ջղայնանամ։ Նայիրի Զարյան։ Արի մի հատ էս պատուհանից էլ նայենք։ Տենանք ստեղից։ Այն մասերը կար, իսկ ստեղ չկար այդ փողոցը։ Երևի։ Էս շենքն էլ գնացի մեծ խաբարով, Հա։ հիասթափվեցի, դուրս եկա գնացի, ոչ մի բակ չունեին։ Էս որ կառուցվում է, էս ներքևը մի քիչ ցածր, էս շենքն էր հետաքրքիր։ Այնտեղ մի հատ սենց կիսակառույց վիճակում, երևի մի 4 տարի առաջ էր, ու գրած էր վաճառվում է։ Նենց որ տենց շենք։ Ես սենց որ կանգնեցինք, հիշեցի Արևմտյան Հայաստանը։ Այո, դու հենց ասեցիր, ես նույն բանը հիշեցի։ Այդ գետը, հեռվում Լեննականը։ Այո, Ախուրյան։ Ախուրյան գետը։ Հա, իմիջիայլոց, այն օրը մեր Դավիթը ասաց, չէ, որ այդ վերականգնացնում են այդ կամուրջը Ախուրյան գետի։ Հա։ Այո։ Հա, ճիշտ է, ճիշտ է։ Արևմտյան Հայաստանից դեպի Անին, էլի։ Լեննական։ Անից, այո։ Լեննականը ոնց է հիմա։ Գյումրի։ Գյումրի։ Լավ ես։ Ախտան էլ Հրազդան։ Չէ, Հրազդանը հիշում։ Դու կանգնի, մի արի ձների մեջ, հետո կբողոքես։ Ասենց հայեր։ Դե մի հատ էլ մտնենք, տենանք եկեղեցին ոնց է։ Իսկ ստեղ Սուրբ Աննայի նման զանգ են տալի, տնաս։ Չգիտեմ, արդեն եթե տվել են, տալ։ 5-ին 10 պակաս էին սկսում։ Հա։ Այնտեղ զանգի։ Հա, ես 6-ին էի 10 պակաս հիշում։ 5-ին պատարագը սկսվում է։ Այո։ Ես կանգնեմ, դուք նայեք, կարդացեք, ով ուզում է, ով չի ուզում, մատով երկու անգամ աջ կողմին խփում եք։ Բան չէ, այս մասը շատ մաշվել, այս մասը չէ։ Ինձ թվում է այս փոխել են, որտեվ սա պետք է ավելի շատ մաշվեր։ Ոյ, էս ինչ մութ է։ Խի։ Ինչու։ Ինչ։ Ինչու է այսպես մութ։ Փաստորեն, գիտես, այդ վերևը նենց պետք է արվեր, որ առանց լույսերի բավականին լույս լիներ, էլի։ Չէ՞։ Այս հետաքրքիր է, չէ՞, էլի նայեք iPhone-ով որ նկարում եմ, ինչ ահավոր տարբերություն է։ Սա մթության մեջ նենց լավ է տենում, որ նույնիսկ մարդ չի հավատում։ Անահիտը գնաց մոմավառության։ Ես էլ գնամ դուրս, սպասեմ, ինչ անեմ։ Ասաց այնտեղ մենակ կլնեմ, մենակ եմ ուզում։ Դե գնացինք։ Ռաս ուժ կամերան փոխել եմ, քանի որ տեսախցիկը փոխել եմ, այս լամբադանը, կամուրջը, լամբադայի ներքևը մեքենաները շատ են, բայց վերևը չկան ինչ-որ։ Էս Դավիթ Անհաղթ փողոցն ա, որով անցանք ու ես չասեցի, որ Դավիթ Անհաղթն ա։ Էս էլ էս մասերը մի քիչ ավելի, ասած, մոտիկից, բան, խաղերով։ Հա, էս ա, սրանք կռունկ էլ ունեն, բայց գործ չեն անում։ Այս շենքը իհարկե շատ եմ ափսոսում, որ ոչ մի տարածք չունեին։ Լե ինչքան ձյուն են մաքրել տարածքից։ Հիմա այսքան պետք է իջնենք, որ այսինքն հələ Անահիտը գա։ Եղբայրը ասում է արի ստեղ, այն երեխեքը են երկուսը։ Այս աղջիկը ասում է չէ, ես մամային եմ օգնում։ Մամայի ձեռը բռնած գնում է, էլի։ Համարում է, որ ինքը մամային օգնում է։ Արդեն 6-ին 20 է պակաս։ Այս ինչ է, 10 կիլոմետր է գրած ստեղ։ Կիլոմետր հաստատ։ Հա։ Ներեցեք, մի հատ բան հարցնեմ էլի, դուք ստեղ եք բնակվում։ Չէ, բայց հարցրեք, ոչ չկարող։ Էս կարող է հիշեք ինչ էր էս շենքը։ Էս շենքը։ Հա։ Չէ, կներեք։ Հա, փաստորեն բաղնիքը այս նորակառույց տեղն էր, արի։ Հա, բաղնիքը քանդեցին, հա։ Ու Դե ես այն փոքրը տեսա, ցածրը հարկը դրա համար, բայց այդ նույն նորակառույցի մասն է, էլի։ Դե ճիշտ են արել, բաղնիքը քանդել են, հələ տես ինչքան դուշ են դրել, քանի հատ դուշ կլինի այս շենքում։ Լողասենյակ, ինչ ա եղել։ Ինձ թվաց ոչկիկ է։ Հա, բողբոջներ։ Այո։ Ինչ որ հետաքրքիր ծառ է։ Չէ, բանը Ֆրեզերնին ինքը ավելի City-ին մոտիկ էր իհարկե։ Սա չէր կարա առնել։ Որ։ Չէ, այն մոտ ջահել տղա է, ինչ պետք է ունենա։ Ինձ նստած էր, ինձ թվաց մեծահասակ է։ Հա, այն Վան Գոգի այն ծերուկի նման նստած էր, չէ՞։ Սկզբից էս մի շենքը սարքեցին։ Նա, այն մեկը, առաջինը։ Որ նա, այս։ Տուֆո։ Հա։ Սա? Չէ։ Չէ, նա, Հա, նա։ Ու, հա, նա ինչ որ նենց գեղեցիկ էր մի տեսակ։ Հետո էս մեկը դրեցին, հետևից այն մեկը Կառուցեցին, կառուցեցին։ Դրեցին։ Նուր Travel։ Ինչ տրուբայից ծուխ ա գալի։ Մի րոպե, Նուր պանդոկ, այ մարդ։ Տավերն, ինչ։ Հա։ Էն էլ երևի իրանց ընդհանուր ջերմբանն ա։ Էն շենքի վերևը, էն Հա։ Գոլոշի ա ոնց որ։ Հա, հիմա ախր բոլոր նորակառույցները տենց են, չէ՞։ Կենտրոնական ա, հա։ Հա։ Ալիսայից մոտ էլ ա, չէ՞։ Բայց կարաս դու բան անես, ջերմությունը փոխես, բան, հնարավորություն կա։ Կարաս անջատես, կարաս ցածրացնես։ Հա, դե էդ եմ ասում էլի։ Բա ոնց։ Ռեգուլիրովկա, ողջույն։ Դուք լավ ելնեք։ Կամերան։ Աչքերով եմ նկարում, աչքերիս մեջ նայեք։ Լավ է, ոչ եք նկարում։ Բա ինչ եմ անում։ Լավ է։ Անջատեմ, թե մի քիչ զրուցենք։ Որ անջատեք, լավ է։ Ռազուժ մոտեցել եք։ Անջատում եմ, նայեք, հա։ Հետո 20 տարի հետո չփոշմանեք։ Դե այս կադրը թող մնա։ Եղ, շնորհակալություն։ Ահա, փողոցն էլ անցանք։ Արտուր Վարդանյանն է։ Այո, Արտուր Վարդանյանը։ Մի հատ նկարվենք ու բան չի։ Նկարվենք, Արտուր ջան։ Հայտնեցի դուք ով։ Այո, շատ հաճելի հանդիպում էր։ Բա էս ինչ էժան է էս խնձորը։ Դե հա, բայց այդ բանը չի, Golden-ը չի։ Չէ, այդ օրը Golden-ը որ ինչքան է գինը։ 450-ից սկսում։ Հա։ Այս ինչ լավ էժան խանութ է։ Golden-ը։ Հես համեցեք, մոտեցեք նայեք։ Մի րոպե, Անայդ, ես առաջ գնամ, որ կարողանամ ֆիքսեմ։ Սա 450։ Յա։ Էս դուք եք մեզ ներս բերել։ Հիմա ձեզ տոկոս կտան, որ մենք առնենք։ Չէ, ինձ պետք չէ։ Չէ, ես այնա եմ առնում միշտ։ Այնա։ Հեսա 550 էլ սա է։ Ես երեկ Զովքում 900-ով եմ առել։ Ահա։ Սա Անայդ։ Էլի առնենք։ Հա ջան։ Չառնենք, բայց դե ձեռներս բեռ ալնելու է։ Բայց սրա չափսը լավն է։ Մեքենան մոտիկ է, գցենք մեջը։ Վերցրու, Անայդ։ Կամ դու մանդարին սիրող ես, բայց ես չէ, այեն։ Ես քեզ եմ սիրում, այ Անայդ, ինչ մանդարին։ Արմեն, ուտելու մասին է խոսքը։ Հեսա, էս մեկը բանը ավելի մեծ է, եթե մեծն ես ուզում։ Չէ, սա Լավ։ ավելի լավն է։ Դու նենց մասնագետ ես, որ հեսա, բա էս մեկը խի Էս 1300։ Դեմիրճյանն է։ Բայց խի ասենց թանկ։ Ես ինձ խոշոր։ Հեսա, էս էլ է թանկ։ Ահա, 1350։ Էս բրակ էր նրա, Անայդ։ Արմ, դե գնա էլի, մի քիչ էլ գնա, էս կանաչ Golden-ն է։ Էս իմպորտնի չէ։ Սա էս գինն է, 1350։ Ինձ թվում է։ Սա ուրիշ խնձոր է։ Հա, դե լավ, Սա պարզ է։ իրենք ուրիշ։ Հա, 550։ Արմեն ջան, ողջույն։ Չգիտեմ, երևում եմ։ Երևի չէ։ Էս խնձորի գինը կասե։ Չասեք։ Տակը գրված է 750։ Հա, 750, տեսնում ես։ Բա։ Լավ, արի, բանը, եթե մենք հետ ենք գնալու, արի առնենք։ Հա, բա ինչ ենք անում։ Գնում ենք մեքենա նստենք, ուրիշ տեղ գնանք։ Այդ կանաչի էլ առնենք։ Ինչ ուզում ես առ, մեկա գնում ենք։ Չէ, կանաչի պետք է, սա ասա ինչ ես։ Ես։ Այո։ 550։ Էս ինչ մեծ պատիվ էր ինձ, Անայդ։ Բողք ու սոխ։ Վсё։ Կոտեմ։ Կոտեմը դու ես, ինձ մի գցի քո ջրերը։ Հիմա չեմ կարող։ Լավ, սոխ, բայց այդ խոշոր սոխ, հա։ Հա, Էս մանրը։ մանրը։ Խեղճ Անայդ։ Գցեցի դեռի տակ։ Հեսա էլ էս ոնց որ թե վրացական է։ Լավ որ ուզենա կառնի։ Որ ասեմ մանդարինի համար գժվում եմ։ Այսինքն սիրում եմ, բայց այն փոքր ժամանակվա չափ չէ։ Այն վաղտ ուրիշ էր։ Էս կլեպն էլ հիշում եք, սենց սխմում էինք, իրար վրա պզզցնում էինք։ Դե իմ փոքր ժամանակ ապելսին չկար։ Էդ հետո եղավ ապելսինը։ Սպորտ, հա, էլի մոտիկ է մեքենան։ Թող ինչ ուզում է առնի։ Կգցենք բագաժնիկը։ Այո։ Խնդրեմ, դատարկ։ Էլի սենց կիջնենք Կոմիտասով, սենց հաջող որ մի տեղ առաջարկեն, էլի կկանգնենք։ Անահիտը որոշեց շուկայի առևտուր անի։ Մանդարին էլ առավ, գնաց այնտեղ ինչ որ էլի բաներ է ման գալի։ Մի խոսքով տենց։ Բայց վատ է, մթնում է։ Այս GoPro-ով հարմար էր, որ մտնի։ Մթնի, պետք է կամերան փոխեմ։ Արևը հələ երևում է այն շենքի հետևից մի թեթև։ Եկան հայերը։ Այս տղեկը սաղ մեքենայով է։ Անահիտ, Այո։ Տապալում ես, հա, մեր նկարահանումը։ Ես մութ ենք, վազիշ ջան։ Հիմա Ես էլ կասեի, ուզում Արմեն էի։ ջան, մի ժամ շուտ զարթնի։ Եվ էսպես չի լինի։ Հա, այդ բանը, թևիդ մեջ կոզերիդ ուզես պահել, հա։ Բա ոնց։ Բա ոնց։ Ապրես, Անահիտ։ Տենց է պետք կյանքում պայքարել։ Բայց ես չեմ պայքարում, ես ուղղակի քեզ ասում եմ։ Դա էլ ես ճիշտ անում։ Շատ կազմակերպված, տեղը տեղին, տիկին եք։ Շնորհակալություն։ Դա էլ նոր բան էր, էլի։ Քաղաքականություն։ Այդ հիմա մոդնի խոսքը։ Սաղս գիտենք այդ խոսքը։ Չէ, Դիվանագիտություն։ Χαρակտերիստիկա, էլի, հայրեն ոնց է։ Դիվանը, այդ խոսքը մտքիցս թռել էր, որտեվ դիվանը ես պատկերացնում էի Դե դիվանագետ մենք ասացինք, դիվանը, չէ։ հա, ասացինք։ Մենք չասացինք, Սուսանան էր այն գրել աղջիկը դիվանագետ։ Հա, բայց մենք բոլոր դեպքերում ասացինք Հա, այդ արդեն։ աղջիկը այդքան ման եկավ մեզ համար, ոնց կարայինք չասեինք։ Բայց ես խի մոռացա, ես մտածում էի այդ դիվան երևի դիվանի վրա նստած մարդ եմ պատկերացնում, տելևիզոր նայել, նայող առավոտից Մեկ էլ իրիկուն։ բան, կոմենտ գրելուց բացասական, սովորական, սովորաբար ասում են դիվանին նստածները, Ոնց են ասում, դիվանные блогеры։ հա։ Տենց Не խոսք կա։ блогеры, а диванные комментаторы։ Այդ որտե՞ղ է տենց բան ասվում։ Դե, խոսում են էլի այդտենց։ Կոմենտ գրողներին չի կարելի Бытует նեղացնել, այն որ такой, բայց մերոնք Մարդիկ մերոնք բացասական բան չեն գրում։ Ժամանակ են վատնում, բան են անում, ինչի՞ չեն գրում, գրած լինում, հա, այդ վաղ ոչինչ չենք դնում ուղղակի։ Հա, ճիշտ է, այդ էլ կա։ Մերոնք Բայց քիչ են շատ։ տվեցին։ Էն ինչ է գրած այդ զիկ, զիկր, հա։ Զեկր թե զիկր։ Արտուրը նորից խորհուրդ տվեց, որ անպայման էլեկտրական մեքենա առնեմ։ Ես էլ ասեցի, Արտուր ջան, եթե այդ ցելոֆանը, որ ձեռը տա, մեջը լիքը փող է, գնանք հենց հիմա առնենք ինձ համար։ Հա, բայց դու ինչի՞ չես ուզում բան վերցնես։ Որտեվ չեմ ուզում, Անահիտ։ Դե ի՞նչ ա եղել, որ Կարող է ես որոշում եմ վաղը գնամ գյուղում ապրեմ, հիմա այդ Կյանքում մի անգամ էլ կարելի է վերցնել։ Ոչ մի անգամ։ Երբեք չենք վերցրել։ Պետք է չի։ Չեմ սիրում։ Դե ես քեզ համար եմ ասում, մեքենան դու ես քշողը։ Լուրջ պարտք սաղ կյանքումս մի անգամ եմ ունեցել, 200 ռուբլի էի եկալ է Թևոսից, որ խալեձին կառնենք, ճիշտ է։ Մինչև տվեցի, վերջացրեցի, կես մարդ դառա այն մարդ։ Լավ, դու էլ ինչ ես։ Դու այն ժամանակ լավ էլ աշխատավարձ էիր ստանում։ Լավ էլ ապրում էիր։ Հա, հա։ 500 ռուբլի փող էիր ստանում։ Հա, դե դու դրա համար էլ հետս ամուսնացար, թե չէ։ Շատ կներես, բայց մենք արդեն մի 15 տարի, 20 տարի ամուսնացած էինք, երբ որ այդ մեծ խալադինիկը առանք։ Այդպես էլեկտրական մեքենա է, ոնց ուզում քշում է։ Հա։ Իրանց շտրաֆ էլ չի հասնում այս մեքենաներին։ Սարքեցիր բան, գժի թուղթ, էլեկտրական մեքենա։ Չէ, կայանատեղիները չեն վճարում։ Ինձ թվում է այդ ժամանակավոր է կփոխվի։ Նենց են անում, որ շատ են, մի բան էլ կար, բայց ինչ չեմ հիշում, բացի այդ կայանատեղերից։ Դե Արտուրը գրել էր, յուղ չես փոխում մատուռի։ Ասենք Դավիթը սաղ գիտի, Արտուրն է, որ մեզ պիտի ասի։ Հա։ Դավիթին ասացի, ուզում եմ պապան այդ մեքենայից առնի, Դավիթը զարմացավ, ասում է, ինչի՞։ Ասի, դե թող մի հատ նոր մեքենա ունենա։ Չի զարմացավ էլի, որ ասեիր ես եմ ուզում քո մասին, չէր զարմանա, բայց որ ասեցիր պապան, զարմացավ։ Ես ինչի եմ ուզում, ես ու չեմ քշողը։ Չգիտեմ, ինչ ես քարոզչական աշխատանք տանում։ Անե, այս Երևանը թողած ընկել ենք մանր մունր հարցեր ենք լուծում։ Դե Կոմիտասով սլանում ենք։ Սլանում ենք, հա։ Փողոցը նույնն է։ Հետո այդքան էլ հետ ենք էլ սլանալու։ Էլ մի ասա։ Այդ հետ գալը մի քիչ տխուր է։ Ահա, ստեղ արժանացանք կայանատեղիին ու շարժվենք։ Էս ինչ է, Անահիտ։ Դենովս։ Այստեղ KFC չէ, KFC էր, չէ՞ մի ժամանակ։ Նորագույն ինչ ա գրած։ Նորագույն ստոմատոլոգիա և ստոմատոլոգին և իմպլանտացիա։ Ստոմատոլոգիա և իմպլանտացիա։ Լուրջ տեղ է, այ մարդ։ Հա, բայց էս KFC, այն ա երևի KFC-ն է, ներքևինը։ Հա, ուտելու ժամը եկել ա, Անահիտ, ամեն ինչ աչքի դիմաց կսկսի ուտելիք երևալ։ Հա, տես ինչ լուրջ կենտրոն ա։ Դենովը։ Դենովը։ Դա նովը։ Հիմա գնանք KFC-ն գտնենք։ Էս որ հատվածում ենք։ Ինչ։ Որ հատվածում ենք, վերևը ինչ Էս խաչմերուկ վերևը էր։ չգիտեմ ինչ ա, բայց ես այս ճանապարհը առաջ Բրյուսով էր տանում։ Այս շենքի ու այդ ցածրահարկ ինչ անտեղ։ Հա։ Այդտեղով Բրյուսով էին գնում ուսանողները։ Ինչ ես ասում, Անահիտ։ Այդ Բրյուսովի ինստիտուտ, ինչ եմ ասում։ Նալոգովի մոտից էին գնում։ Ինչ որ ինչ ես ասում։ Այդտեղ գնում էինք ու սենց զարի վար էր միանգամից։ Ու հետո այնտեղ Արամ Խաչատրյան փողոցն էր։ Հիմա այդ չասեիր, հանգիստ կգնայինք։ Հիմա պետք է գնանք պարզենք։ Ինչը պարզ է, Արմեն ջան, գնաս ասնես Սլավյանսկի ինստիտուտ։ Չէ, որ այդ փողոցը չի տանում Սլավյանսկի ինստիտուտ։ Տանում է։ Դե գնում ենք պարզենք։ Հա, դե գնում ենք։ Outlet։ Ինչը, outlet-ը։ Հա, այդ outlet-ը ես տենց է կարգին չիմացա։ Ինչ է նշանակում։ Լավ գիտեմ։ Այստեղ Հունանյան Կարինեն էր ապրում, հետո Շագինյան Ասյան էր ապրում։ Ես այստեղ շատ եմ եղել, էլի, ինձ Հա, Զարի վարն կարա տանի ինտեղ։ Ես սենց չեմ գնացել, դու նայ, գնացել ես սենց, եթե գնացել ես, ասում ենք այո ու գնում ենք։ Այո։ Всё, գնացինք։ Ես սենց ոչ մի անգամ Բրյուսով չեմ գնացել։ Սլավոնական այս ճանապարհով։ Սլավոնականը հիմա վերևից էլ այն Գնացքի գծեր կա, Բենզակոլոնկայի մոտից էլ կա, բայց Այո, այո, ես մենակ ընդեղից եմ։ Մոտով Լիդայի։ Հա, հա, ես մենակ տենց եմ Չէ, գնացել։ իսկ այնտեղ Իսկ դու հետո են ոտքով ես բացել երևի սենց ճանապարհը, իսկ գնացել։ այստեղ երբ որ Բրյուսովի ինստիտուտն էր, այդ ժամանակ, Հա, դե շատ ոչ վաղուց էր դա։ սլավոնական, հա, դե մեկը նույն տեղն է, ինչ տարբերություն։ Լավ, իջնենք ներքևի խաչմերուկից կհասկանանք։ Ներքևինը պետք է որ Շիրվանզադե դպրոցին լինի, չէ՞։ Այսինքն Չգիտեմ, Վաղարշ, չեմ հիշում։ Վաղարշեն Ես փողոցն է։ вообще-то միշտ խառնում եմ այդ մասերը։ Ճիշտն ասած, ես էլ Կոմիտասում այդքան Լավ չես կողմորոշում, բայց ինչի ինչ պետք է այնտեղից հասկանանք, այդ չհասկացա։ մյուս խաչմերուկից, Հա, որ ինչ պետք է հատվածում ենք, հասկանաս, որ հատվածում ենք։ Իհարկե։ Մոտակա խաչմերուկներով մարդ իմանում է հատվածը։ Իսկ սենց շենքերով ես էլ չեմ կողմնորոշվում կարգին։ Ես այդ Վաղարշյան ու Փափազյան, ես այդ փողոցները միշտ խառնում եմ, որը որն է։ Մենակ այն լավաշը, որ առաջ գրած էր, Չէ, գիտես հիմա այդ Վաղարշանում որ են մեծ շենքը դրել են, արդեն Հա։ ես չեմ խառնում։ Այդ Վաղարշյանի վրա, հա։ Այո, իսկ բանը Փափազյանը ասեմ ոնց կարաս իմանաս։ Այն շկոլա спортивного мастерства կա, է։ Հա։ Այդ բանն է։ Փափազյանն, հա, հա, Այսինքն Երիցյանների խանութը։ Ապրես, Երիցյանների խանութը։ Փափազյան։ Իսա Վաղարշը։ Էս էլ քո Էստեղ դու KFC-ն։ Հա, KFC-ն։ Բան, դու էստեղ ինչ որ բան եկել ես, չէ՞։ Չէ, էս նման է, ուղղակի ինձ թվում է, դուր եմ եկել։ Չեմ Ես հիշում, ինչ էր։ բակերը մանեկա բանի Նալոգովի ժամանակ։ ինչ էր, ինչ որ մի բան էր։ Այտենց ինչ որ Այդ Ռաֆու դպրոցի բակերը մտա, Հա, բան հա։ կարող է այդպես շփոթում։ Բայց ինչի համար էիր եկել այստեղ։ Այդ բանը էլի։ Այնքան ներվեր Այդ քայքայեց դաչայի արդեն։ համար։ Հա, խոսքը մոռացա։ Դե ես էլ Կադաստր։ Հա, կադաստր։ Վալերո։ Հա, հայերեն պես Ե-ով ա գրած, իսկ անգլերեն I-ով։ Բայց Ե ա, հա, կարդացվում։ Ուր ա Ե, ինչ ա Ե։ Էս ա, Վալերո։ Արմեն, Ե-ի պոչերը ջնջած ա, չես տեսնում։ Հա, չի վառվում, հա։ Ոնց որ երեկ դու ինձ փաբն էիր ուզում ասել, չէ, փաբ չի գրած, փավ ա գրած։ Հա, դե Դե բան ջնջած էր։ Դե ջնջած էր, ես ինչ։ Ես տեսա։ Ես ինչ քանակի գլխարկներ է։ Ինչ խանութ է вообще։ Հա, այդ Վալերոն ա։ Այ քեռի քուչին ստե պետք է գար, այն Արիֆի պես գնացել էր Բայց ուր ա մի հատ մորթից ելներ, կասեինք հա։ Հա, հետո ճիշտ է, ինքը մորթի ուներ։ Ֆետրայից ես իմ ինչից։ Ձեռը մորթի ուներ, կրակներ ընկե։ Մորթի ձեռը։ Հա, ոչմ գլխակներ են, հա։ Հա։ Ճամփուկներ էլ կան։ Չէ, սա գրած ա օպտիկա, այստեղ, նայ։ Վերևը։ Դե օպտիկա էլ կա, էլի հիմա։ Ամեն ինչ կա։ Ա, այնտեղ վերևը հարկ կա, տես։ Առ։ Լավ, գնանք այն կողմ, անա, այստեղից հարկը չի երևում։ Չկա, սենց էս ա։ Այստեղ ինչ ա, բա, այս վերևները։ Սև առաստաղ է։ Ա, Այս գիտես առաստաղի ինչ ա? էս ատражենին ա։ Հա, այդ մի մոմենտ բերեցին Արտացոլում ա։ այդ տեխնոլոգիան շատ հետաքրքիր բան ա, սենց պինդ ցելոֆանի նման նյութ ա, Հա։ ձգում են, տակից էլ տաք օդ էին փչում։ Նայ, այստեղ ակնոցները Անե, դե թող մի 1500 բանը գրամ մինչև են։ վերջ պատմեմ, եթե որ քո Բա ակնոցները։ ես էլ ակնոց դե էժան Արի լավ ակնոցներ անա, են, լավ։ դու հաստատ գիտես տեղից ակնոց չես առնել, ինչ ես ինձ ընդհատում։ Հետաքրքիր տեխնոլոգիա էի պատմում, էլ չեմ պատմի։ Դե դու մենակ ինձ համար չես պատմում։ Նայս, մերոնք այդ գիտեն ու գիտեն, այդ որտեվ արտասահմանից է եկել տեխնոլոգիան։ Վաղ դեռ էի պատմում, ճիշտ ես ասում։ Բերլին, Երբեք ես էսի Մադամ շատ ա Լիլին չեմ մտել, օպտիկաները։ գիտես։ Մադամ Լիլի։ Էս են զույգը չէր։ Այո, այո, հենց Իրար զույգն էր։ հետ։ Հա։ Ինքը կնոջը մենք Մյունխենի աերոպորտում տեսանք։ Հա, լավ Թե ասում Միլանի, Միլանի։ Հա, Լիլի էլի, հենց անունն է Լիլի էր Էս կնոջ։ ինչ է, էքսկլյուզիվ շորակներ։ Շորակ ինչ է։ Ա, ծորակներ։ Էլի գրվածը կիսատը տեսա։ Հա, դուշեր են։ Ծորակներ, այ Արմեն ջան, ինչ շորակներ։ Բա ոնց է, տեսա։ Ծորակներ։ Տեսա։ Իա, ինչքան ես ուրախանում եմ սխալվածների վրա։ Մադամ Լիլի։ Այո, Արտուր էր ամուսնու անունը, հիշեցի։ Մի հատ էլ տարածք բանի է, պրոսպեկտի Շատ լավ վերևում մարդիկ են։ են, չէ՞, Մատենադարանին դեպի։ Լավ բաներ ունեն, տենց մի քիչ վիճուրնի բաներ էլ ունեն, բայց լավ, ինքը մեկ-մեկ ռեկլամա է անում, ես տեսնում եմ, էլի։ Դու հետևում ես, հա։ Օ, այս Բերլին Օպտիկսն էլ էր, հոյակապ մարդ էր։ Էս էլ այնտեղ էլ հատակները մենք ենք արել։ Այստեղ հին սովետական Հա, երևում է։ հոլ է։ Այս 100 տարի առաջ էր այն մարդ։ Էս էլ Աֆինան իրանց ակնոցներով։ Էն Տերանի վրայի խանութը։ Նա էլ էր ակնոց։ Այո, Աֆինա էր։ Այնտեղ կային ակնոցներ եւ ավելացան շարֆեր, որ գրած էր շարֆերը 1500 դրամ։ Հա, էդ են էր։ Ակնոցները այն ժամանակ 2000 էր գրած, հիմա չգիտեմ։ Unibank։ Այս բանկերը վաշե լավ ձև են գտել։ Կպնում են մի հատ շենքին։ Արագ էժան մի հատ բան են սարքում ու կպնում են։ Հա, էլի հենց Unibank-ն է սրա մասնագետը, ստեղ այնտեղ կպնելու։ Դե Վառ սրտ վիր, վառ սրտ վիր։ Անահիտ, այդ բանկում ինչ հետաքրքիր բան տեսար, կորար։ Բանկ չէր, այնտեղ Ուրիշ բան է։ Ուրիշ բան էր։ Ստեղ հիշում եմ հագուստ էր, որտեվ կուրտկա է, այն որ մենք պալտո էինք փնտրում, Վարշավի Հռոմի համար։ Այդտեղ կար ինչ որ, բայց Կարլո Ֆաբիանո։ Ես ինչ մութ փողոց դարավ Անահիտ, ես հրաժարվում եմ ստեղ Այո, արի նկարելուց։ իջնենք ներքև, այնտեղ լույստեղը։ Բա վերև էլ է պետք է հետո բարձրանանք այսքան։ Էլ ասում ես։ Ոյ Արմեն։ Փաստորեն վերևն էր խաչմերուկը մոտիկ։ Փաստորեն ինչ։ Դեպի վերև էր մոտիկ խաչմերուկ էլի։ Ոնց ես քշելուց չնկատեցի, որտեղ ենք։ Մի հատ նստելու տեղ լինի, դու գնաս, բերես մեքենան այսքան։ Հա, արդեն հասկացա։ Բայց ուր է, կա որ, չկա։ Լեբանոն։ Շաուրմա, Լիբանան։ Շաուրմա։ Կգտնենք մի տեղ էլի, մի հատ թեյ կարաս խմես, թե Չէ, հետո չեմ չի ուզում կարելի։ թեյ։ Ես տանը կխմեմ թխվածքով։ Անե ջան, հիմա խոսքը նրա մասին է, որտեղ ինձ կսպասես, չեմ ասում ինչ ուտես։ Դե թեյ չէ, ջուր կխմեմ։ Ահա, ջուր կխմես։ Քթանք։ Բայց մութ է, էլի, ես ինչ փողոց է։ Հա, շատ։ Ես вообще այս մասը չեմ էլ սիրում ես։ Խանութները չլինեին։ Հələ մի Մի րոպե պատկերացրու, խանութները չկան։ Այս լույսերը մենակ մեքենաներին են լույս տալի, փողոցի լույսերը։ Մարդկանց անտեսել են։ Բայց մի վաղ կար այս լույսերը երկու կողմ, մի հատը այն կողմ էր, մի հատը դեպի ժողովուրդը։ Գրած է դեկոր, աթոռ, դեկորատոր, Հա, աթոռ։ բայց աթոռը ինչ կապ ունի այս Էս շորերի հետ, որ որոշել են օրիգինալ։ Հա, խոսքը մասնատել են, հա։ Ոնց որ են Վարշավիրանոցը անունը դրել էին Ֆեն Օմեն։ Ֆեն Նա Ամեն, շատ էր սազում ֆեն հա, բայց եւ մեն։ Տղամարդու Վարշավիրանոց էր։ կարծում ես։ Այո։ Ահա, խանութները որոշեցին Մի քիչ Լույս տան։ լուսավորություն տալ։ Կեցցե մեր լուսավոր խանութները, լուսավորիչ։ Այս մսի խանութը հաստատ, Չէ, էս կբան ինչ որ ռեստորան չի կա։ հա։ Հա։ Այս կարող է այն բանն է, մաստեր քեբաբեր ոնց էր։ Հա, երևի, այն է գրածը, Հա, ճիշտ է, դե մաստեր։ ուրեմն այնտեղ Փափազյանն է փողոցը։ Մաստեր կլաս։ Հա, մաստեր կլասն է։ Այո։ Լավ, դու մի տեղ նստի ջուր խմի, Անահիտ, ես մտնեմ մի հատ մաստեր քեբաբ ուտեմ։ Body care. Հա։ Լեհական։ Perfumes։ Ա, մենք ստեղ մտանք, Եղել ենք, առել ենք, այո։ Չէ՞։ Հա։ Այս Ներես։ կողքն է զարդեր էր, հենց մտնելու տեղը։ Մուտքի մոտ։ Լավ բաները միշտ հիշվում են։ Լավ մարդիկ։ Շատ սիրուն զարդեր էին իմիջայլոց։ Մեր Արի, Անահիտ, ես արտադրանքի զարդ նայելու հետ տրամադրություն տեղական, չունեմ։ բայց գեղեցիկ։ Շատ։ Вообще մեր յուվելիրները ոնց է հայերեն, ոսկե գրիչները Հա, շատ ոսկե շնորհքով են, շատ։ Այդ մենակ մենք չենք ասում էլ ժողովրդի մեջ, вообще մասնագետներն էլ են շատ գովում մեր ոսկերիչներին։ Ես միշտ հիշում եմ սովետի վաղտ մի անգամ մեր ինստիտուտ սովետով մեկ հայտնի այդ մի հատ եկավ, մեծ կոլեկցիա ուներ ինքը տենց զարդերի, բաների, այնքան որ մեզ համար մի հատ լեկցիա կարդաց ինքը։ Այդ Այնքան թանկարժեք որ մի հատ լեկցիա կարդաց։ Դե քար ինստիտուտում գաս լեկցիա կարդաց։ Պատկերացրու ինչ մասնագետ էր։ Հենց ոսկերչական իրերի էլի։ Հենց այդ շկոլը մասτερства եկանք։ Հա, շկոլը մասτερствоն եկանք։ Հա, հետո Ու ինքը ասեց, որ հայկական այդ յուվելիրնի դպրոցը, թե ոճը, թե ինչը, ասեց, ոսկերչական։ ասեց ամենա-ամենան է Սովետական Միությունում, ես ուղղակի գժվում եմ ձերոնց գործերի համար։ Հա։ Ու սկսեց ցույց տալ, պատմել, բան, մի խոսքով։ Այն քարը ոնց է այն գույնը, փիրուզ, հա, փիրուզա։ Հա։ Դրանից մի հատ մեծ բրասլետ ոնց է։ Ձեր ոնց էր։ Ձեռանուշիկ։ Ոյ, Հա, ասեց, չեմ հələ հիշում։ տեսեք ինչ ա սարքել։ Իրոք շատ գեղեցիկ էր։ Մի խոսքով այդտեղից գիտեմ այդ հայկական Դե մեր ոսկերիչների ոսկերչական բանը, գործարանն էր, շատ լավ արտադրանք ուներ։ Դաժե տենց էլի, պետական։ Ոյ։ Չնայած այն վաղ մասնավոր շատ քիչ էր տարածված, էլի տենց ոսկերչական գործը։ Չէ, դե դա Հիմա մասնավոր է օրինակ սարքած, այդ որ չես տալիս։ հիմա շատ է տարածված ու դրա համար շատ-շատ լավ ավելի բաներ կան։ Հա, В общем, ոչ մի նստելու տեղ մենք չգտանք։ Երևի բարձրանանք կամաց-կամաց հետ։ Չէ, չէ, կգտնենք հեսա։ Է, որտեղ կգտնենք, աղա, մինչև Կիև հասնենք։ Ախպաժանի վրա։ Չկա այնտեղ։ Դու մի անգամ նստել ես այնտեղ։ Չեմ նստել։ Դե ես հիշում եմ։ Էս անկյունից ոչ հեռու։ Այդ այն բանն է։ Սլավյանկա էր, ինչ էր։ Սլավյանկա, բայց ես չեմ նստել Սլավյանկայում ստեղ, ար։ Այնտեղ ներքևը նստել եմ, բայց ստեղ ուղղակի նշել ենք երևի։ Տպավորվել։ Արի անցնենք, լա։ Կարմիր է։ Հա, բայց սա կանգնած էին, է։ Այն կողմից արդեն վրա են տալի։ Հետ ենք գնում։ Արի սենց գնանք։ Սենց գնանք։ Ինչ լավ շունիկ էր։ Շունիկ, մեծ շուն էր։ Դու էլ սենց կգաս, ես կնստեմ, հա։ Չէ, Կոմիտաս դուս կգաս, զանգ կտամ, ոստեղ մտնեմ, ինչ անեմ։ Էսա։ Բայց կասկածում եմ, որ այստեղ ջուր լինի։ Լավ, սպասի, իրար հետ կմտնենք, քեզ նստացնեմ, հետո կգնամ։ Չեմ ուզում։ Լավ, անջատեմ վերցնեմ քեզ համար ջուրը ու գնամ։ Ինա ջուրը, ինչ ջուրը։ Չէ, սենց ես ուզում, թե ջերմուկ։ Չէ, ջերմուկ եմ ուզում, բայց Հա, ինչ դե ջերմուկ եկալ եմ։ Ուր է ջերմուկ։ Կգտնենք, Անահիտ։ Գնացի, Անահիտ։ Հա, այն մայթ անցնելը պրոբլեմա, հա։ Ճիշտ կներ այն մայթով բարձրանա իհարկե, բայց այս անցում ա ստեղ, հա, կանցնեմ այն մայթը, սա։ Գնացինք։ Այս կանաչ լույս է, ախ սաղ քշում։ Չհասկացա։ Մարուշ։ Սա ոնց որ Տերյանի վրա էլ կար, չէ՞։ Հայր, ստե մի բան նստեի, ավտոբուսով բարձրանա էլի, չէ՞։ Չֆայմեցի։ Դե որ չեմ ֆայմե, հիմա հետ պիտի գնամ։ Հա, մի կողմ բարձրանամ, հետո հանգիստ իջնեմ այն կողմից։ Էս զարի վերևում ա պետք։ Ոչ մեկին։ Ստեղ կարելի է չհարցնել էլ, ցանկացածը կգնա։ Ահա, շատ հաջող տեղ էր կանգ առը։ Ուղիղ մեր մեքենայի դիմացը, որտեղ որ մենք կանգնել ենք, մենակ մի բանն ա տխուր, այս ստորգետնյայով պետք է անցնեմ։ Իջնենք։ Ու անցնենք։ Ոչինչ էլի, չէ։ Հատակը լավ, ակուրատ նվի սալապատած է, բազալտով։ Ստեղ էլ սենց տարբեր խանութներ։ Չրեղեն, պնդուկեղեն։ Ասենց ինչ-որ բակ ա։ Անահիտը ասում էր ծանոթ տեղ ա ոնց որ, բայց տեղը չեմ բերում։ Այ որ լույս ելներ, ուրիշ բան։ Զգուշ, զգուշ։ Ես էլ էդ ինչ տեղ էր երկուսը սայթաքեցինք։ Ահա, էս է մեքենաս։ Վերջ։ Էս էլ են սուպեր ատամնաբուժականը։ Էն մեկը coffee house էր, հա։ Լավ, գնացինք։ Վերամիավորվեցինք։ Անահիտ, պարզվեց, շատ հասարակ տարբերակ կար։ Դիմացի մայթից նստում էինք ավտոբուս, ուղիղ այս աստեղ։ Մեր մեքենայի առջևը բան էր, կանգ առեր։ Ստեղ։ Հա։ Ես զարմացա, սիս շուտ հասավ Արմենը։ Միակ դեֆեկտը, որ ստորգետնյայով ես անցնում փողոցը այդտեղ։ Դե էդ էլ մի խոսքով ամեն ինչ լավ է։ Հրաժեշտ տանք մերոնց։ Լավ մնաք, հայր ջան։ Ցտեսություն ձեզ։ Միշտ առողջ լինեք։ Եվ տիրի խաղաղություն այս աշխարհում։ Ասա, ասա։ Դե վերջ։ Դե խաղաղությունը ոչ միայն աշխարհում, ընտանիքներում, սրտերում։ Այդտեղից է էլի սաղը սկսվում։ Այո։ Կոմիտաս պողոտա։ Էս ոնց որ մայթերի վրա այդ բաներից, սամակատներից ենք վախենում։ Անենց էլ էս ճանապարհներին դու պետքա վախենաս այդ մոտոցիկլիստներից։ Տեսնում ես, ոչ մի օրենք, ոչ մի բան, հենց անենց քշում են իրանց համար։ Եթե վախենալու ցանկություն կա, միշտ մի բան կարելի է գտնել։ Դե հա, Անահիտ բայց ջան։ Էս ինչ ձև ա քշելու։ Թողեց, կտրեց մեր դեմը հենց։ Ասենք Գրիբոյեդով։